2016 թվականին հարուցված 66 քերական գործերի շրջանակում նախնական հաշվարկով պետական բյուջեի վերադարձվել 5 միլիարդ 450 միլիոն դրամ, 2017 թվականին հարուցված 57 քերական գործով բյուջեի վերադարձվել 1 միլիարդ 830 միլիոն դրամ, 2018-ին պետությանը պատճառված վնասի չափը կազմել է 23 միլիարդ դրամ, հարուցված քերական գործերի քանակը 134-ն է։ 18-ին ունեցել ենք 8.5 միլիարդ, այս 18 թվականի ցուցանիշը հիմնականում ապահովել է հունիս ամսից հետո հարուցված կոռուպցիոն բնույթի քրեական գործերով, վերականգնումներով, որով առանձին-առանձին մենք մամուլի հրապարակումներով հանդես ենք եկել։ Կարգո, ապահովագրական ընկերություններ, շինարարական գործունեությամբ զբաղվող ընկերություններ, ավտոգազա լիցքավորման կայաններ։ Պետեկամուտների կոմիտեի նախագահի տեղակալը ըստ ոլորտների ներկայացրած 2018 թվականին պետությանը վնաս հասցրած եւ քրեական գործեր հարուցված ճյուղերը։ Հիմնական գումարը 16 միլիարդի մասով գազա լիցքավորման գործունեությունը իրականացող տնտեսվարողների շրջանում է, բավական մեծ գումար։ Ավտոգազա լիցքավորման ոլորտում գործունեություն ծավալելու հետևանքով ստվերը կրճատվել է։ ՊԵԿ-ը ստուգումները իրականացրել նաև հսկիչ դրամարկղային մեքենաների և չգրանցված աշխատողների ոլորտներում։ Մենք նայել ենք բոլոր այն ակտերը, որոնք այս կամ այն պատճառով վարչական դատարանում անվավեր էին ճանաչվում, այսինքն հարկային մարմնի կանձված ակտը պարբերաբար նույն հիմքով անվավեր էր ճանաչվում վարչական դատարանի կողմից, և մենք այդ իրավական դիրքորոշումները հաշվի առնելով մեր նախաձեռնությամբ 198 հսկիչ դրամարկղային մեքենայի ստուգման ակտ, ընդհանուր արժեքը 70 միլիոն, և չգրանցված աշխատողի 16 ակտ, ընդամենը 60 միլիոն։ ՊԵԿ-ում մշակվում են նոր օրենսդրական նախաձեռնություններ, որոնցից մեկը վերաբերում է մաքսային ներկայացուցիչների իրական սեփականատերերի բացահայտմանը։ Մամուլում շրջանառվող տեղեկությունների և տնտեսվարողների շրջանում խոսակցությունների համաձայն մաքսային ներկայացուցչական բրոքերային ընկերությունները պատկանում էին մաքսային մարմնի պաշտոնատար անձանց։ Որպեսզի մենք բացառենք ինստիտուցիոնալ առումով նման իրավիճակ, երբ որ մաքսային ծառայողը նաև կունենա մաքսային բրոքերական գրասենյակ, ձևակերպելով դա ուրիշի անունով, իր ընկերոջ կամ իր ընտանիքի անդամի անունով, մենք նախատեսում ենք օրենսդրական փոփոխություն, որպեսզի իրական սեփականատերերի մասով կատարվի արդյունավետ բացահայտում, այսինքն ով է իրական սեփականատերը մաքսային բրոքերական գրասենյակի։ Դրա համար ներառել ենք նաև օրենսդրական փաթեթում քրեական պատասխանատվություն, եթե գրանցման փուլում ընկերության տնօրենը չի բացահայտում իրական սեփականատիրոջը, և որոշել ենք սահմանափակել կանխիկով գործարքները։ Հայրենադարձության խոչընդոտները վերացնելու համար ՊԵԿ-ում փոխվել է դրույթ, ըստ որի հայրենիք վերադարձող մեր հայրենակիցների անձնական իրերը չեն մաքսաձեռծվի։ Նախկինում անձնական իրերը չմաքսաձեռծելու համար անձը պետք է առնվազն 5 տարի գտնվեր արտերկրում։ Արթուր Հակոբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։